Get ready for the launch. Alko is da kachvador. Is da kachvador afir. And zonta somta. Duk gtnvum e Kayastanum. Haykakan lernashkhari Hyusis Arevelyan masum. Aystegh khandipek klimayakan bolor gotinere. Hima ashnan skizbe. Jermastichana kazmum e plus 30. English, Italiano. Ayeren. A, B, G, D, E, Z. Zerk chtas. Bavor tunavor lini. Bavor aispes, bavor aimpes, de herike eli. Hima jamak anisne. Eli tantai jamanakov. 804-605-000 varkyan. Oho. Նախաճաշի ժամն է։ Ճպ ճպ ճպացնում ենք, առաջ ճպցոցի ճպացնում ենք, շուտ արի մի բան ուտենք, ոչ չկլանանք ու վայ չկնենք, շուտ արի մի բան ուտենք, ոչ չկլանանք ու վայ չկնենք, ճպ ճպ ճպացնում ենք, առաջ ճպցոցի ճպացնում ենք, այլ մոլորակային։ Եկեք իրարից չվախենանք։ Չվախենանք, լավ էլ կվախենանք։ Իսկ դու ո՞վ ես։ Դու ո՞վ ես։ Ես երեխա եմ, ավել ճիշտ դպրոցական։ Դպրոցականները գնում են դպրոց, գիտելիքներ ձեռք բերելու համար։ Նրանք շատ տարբեր են լինում, խելացի, անկարգ, նույնիսկ շատ չարաճճի։ Եկեք ծանոթանանք, քո անունն ի՞նչ է։ Էլիտոս իլիմիտի կանտա տարապուլկա, շլոնգ բլինգ բլոնգ էլիտո։ Ինչ էլ երկար ու խճուճ անուն է, ես քեզ կասեմ էլիտո, հո դեմ չես։ Մի քիչ դեմ եմ, բայց ոչինչ։ Էլիտո, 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 էլիտո։ Իսկ ընկերոջ անունն ի՞նչ է։ Իմ անունն ավելի հեշտ է, հաստատ կհիշես։ Էսկի միտո, էստու լոբոբիտո, էլի տանտա տանտա տանտա, շլանգ բլինգ բլոնգ, էսկի միտո։ Այ քեզ անուն, քեզ էլ կասեմ էսկի միտո։ Էսկի միտո, էլիտո, էսկի միտո։ Ձեր բախտը վերել է, որ դուք ինձ եք հանդիպել, ես ձեզ այնքան բան ունեմ ցույց տալու, դուք ինձ հետ չեք տխրի։ Դե գնացինք, ուշ, մեր քաղաքին ծանոթանալու։